Լրություն, ժողովուրդ, լրություն։ Ուրեմն կարճ Մի րոպե, պարոն Գալստյան, պարոն Հակոբյան, խնդրեմ, պարոն Գալստյան։ Ուրեմն կարճ խոսեմ կապված Երևանի տեղական տուրքերի եւ քվեարկության հետ կապված։ Անդիմության ձայները 33 են, իշխանության ձայները 32։ Պատասխանեմ պարոն Մանուկ Սուքիասյանին ինքնատարբերությունը բոյկոտելու կամ քվեարկությունով դեմ անելու։ Ընդհանուր փաթեթը ներկայացված է չզեկուցվող փաստաթով 21 հարց է։ Այն որ այդ 21 հարցերից ձեր համար նույնպես ընդունելի է լավագույն ապացույցներն է, որ ընդամենը մեկ հարց եք ուզում զեկուցվողից դարձնեք զեկուցվող։ Ստեղ օրինակ 12-րդ հարցում Գայանե Պետրոսյանին եւ Ալլա Մանուկյանին բնակարանի գնման վկայագիր տրամադրելու մասին։ Այսինքն եթե բոյկոտում ենք, այս մարկանց այդ վկայագիրը նույնպես չէր տրամադրվում։ Հիմա ինչ է ստացվում։ Դուք չեք կարողանում ձեր մարկանց ապահովեք, որ իրան գան, մարդիկ դրա համար պիտի վկա։ Հասկացանք էլի։ Հասկացանք։ Չափի մեջ, ասենք, այս չափը չի կարելի, այդքան տեղ չկա։ Շատ եք լոճվում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Իսկանդարյան, ձեզ նախազգուշացում, պարոն Հակոբյան, ու ձեզ նախազգուշացում, ու շարունակեք ոգևորվել, ժողովուրդ ջան, նախազգուշացումները կանցնեն այլ մակարդակներ, երբ որ ես ասում եմ շատ եք լոճվում, ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև շատ եք լոճվել, հարգելի գործընկերներ, ու այս ձեր լայնքը հեսա կնեղացնենք, որովհետև դուք ձեր լեզվի այս ելևեջները, դուք մեկ-մեկ արդեն ոնց որ իրականում խառնում եք, մեր համեստությունը, մեր հանգստությունը, մեր զսպվածությունը, իրականում խառնում եք շատ այլ բաների հետ, դրա համար եվս մեկ անգամ զգուշացնում եմ ձեզ, բոլորիդ, այս ռեպլիկներ անողներիդ, ապերավատ լնողներին, են ովքեր որ մտածում են, որ իրականում իրանց քուչում է լավ լրություն ասեցի, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք և ուշադիր լսեք, ժողովուրդ ջան, ձեր չափերը ճանաչեք և սա ձեզ վերջին նախազգուշացումն է, սենց հանգիստ, սենց երկար տարել ենք, ինչքան չենք խոսացե, այդքան ավելի եք, ոնց որ տենց ինքներդ ձեզ ոգևորել եք, նստեք, պարոն Քոչարյան, նստեք, ասում եմ, նստեք և լսեք, ուրեմն սա ձեզ վերջին նախազգուշացումն է, սուս մնա, լավ, լրի նստի տեղդ, պարոն Գալստյան, ասեցի լրիր և նստի տեղդ, պարոն, չէ, ժողովուրդ ջան, դուք մի խառնվեք, նստեք, չէ, մի արձագանքեք, նստեք, վերջ, պարոն Գալստյան, շարունակեք։ Շնորհակալություն, շարունակեմ։ Ընդամենը պետք էր բոլորով ներկայանայինք, հարցը չզեկուցվողից դարձնենք զեկուցվող, քվեարկենք դեմ և չեր անցնի։ Լրություն։ Ես ինքս հենց հիմա տակություն ունեմ, բայց եկել եմ։ Դա մեկ։ Երկորդ եթե նկատեցիք քվորումը 55 հոգի եղել, 9 հոգին ուրեն, բոլորը հիվանդ են։ Լավ ժողովուրդ։ Փառք ու պատիվ։ Այդքանը ընդամենը կարող եմ ասեմ, ամեն մարդ ճիշտ կլի ինքը իրանի սկզբում պահանջի, հետո նոր ուրիշներից։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, ունեք եզրափակիչ ելույթ։
Լավ, ժորտա հասկացանք, էլի, չափը լավ բան է, չափը լավ բան է, քվեարկություն։ Շնորհակալություն Թուրքիայի գծով արտոնություններ սահմանելու մասին օրենքը նախագիծը ընդունված է 26 թվականի տեղական վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին պարոն Հակոբյան խնդրեմ Հարգարժան պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացում Երևան համայնքում 2026 թվականի տեղական վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին Երևան քաղաքի